Իջիպտ Էյրի աղետը հարցեր իվ մտահոգություններ է բարցրացնում ամնույի մոտանավականների արդեն իսկ ռեկորդային երկարության հասնող հերթերի և անվտանգության անվերջ թվացող ստուգումների պայմաններում։ Հանրապետական կոնգրեսականներից Էդ Ռոյսի նման շատ օրենսդիրներ դայ շահաբեկչական խմբավորումն են մատնանշում նախորդ շաբաթ իրականացված աղետի կապակցությամբ։ Գիտենք, որ նրանց հաջողվել էր ոչնչացնել Եգիպտոսից Ռուսաստան թռչող օթանավը։ Գիտենք նաև, որ նրանք աշխատում են որսիչ սարքերի կողմից չհայտնաբերվող պայթուցիկներ պատրաստելու ուղղությամբ։ Քանի դեռ չեն հերքվել ահաբեկչական վտանգների հավանականության մասին օրենսդիրների կարծիքները, արդեն իսկ բավարար աշխատակիցներ չունեցող օդանավակայանների անվտանգության աշխատակիցների ուսերին հավելյալ բեր կարող է ավելանալ։ Տրանսպորտի անվտանգության գործակալությունից Փիթեր Նեֆենջերը պնդում է, որ անցած տարվա համեմատ օդանավակայաններում անվտանգության ստուգումների գործընթացը զգալիորեն բարելավվել է։ Ես վստահ եմ, որ տրանսպորտի անվտանգության գործակալությունը ի վիճակի է կանխել, հայտնաբերել և չեզոքացնել մեր ավիացիոն համակարգին ուղված ցանկացած վտանգ։ Անվտանգության գործողությունների աճի հետ մեկտեղ մարդկանց համբերության բաժակը լցվում է, քանի որ ԱՄՆ-ի օդանավակայաններում որոշ ուղևորներ ստիպված են ժամերով հերթ կանգնել իրենց ինքնաթիռին հասնելու համար։ Միացյալ Նահանգները պատրաստվում է ամառային ճամփորդությունների սեզոնի բացմանը, իսկ Սպիտակ տան խոսնակ Էրիկ Շուլցը պարզաբանում է, որ առաջնահերթը անվտանգությունն է։ Բնականաբար մեր առաջնային նպատակը մարդկանց անվտանգությունն է։ Տրանսպորտի անվտանգության գործակալությունը պետք է շարունակի անվտանգության մանրակրկիտ ստուգումները։ Իսկ օդանավեր կործանելու ահաբեկիչների կարողությունների շուրջ մտահոգություններն ավելի կմեծանան կամ կպակասեն, երբ պարզ դառնան Իջիպտ Էյր ավիաուղիներին պատկանող օդանավի կործանման պատճառները։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։